Hayes, Teche, Ye Teche, Uremen Lessidui Matsi, Tinch Bona Hai no Starin, Gnatsik. Եթե հայ ես, հաստատ զգացած ես լինի, հոգու այն մորմոքը, որ տանդ լեփլեց ու սեղանից ուզում ես մի բան վերցնել, ասում են հոպ, այդ հյուրերի համար է։ Եթե դու հայ ես, հաստատ երթուղայինի վարորդի նոր տարին շնորհավորած չես եղել, բա… Եթե դու հայ ես, հաստատ նոր տարվա սեղան չգցելու համար երկրից գնացած չես եղել։ Եթե դու հայ ես, երբեք միանգամից 25 հատ բամբաներ կախանութից առած չես լինի, որ հերթով տանես բարեկամների տները։ Եթե հայ ես, նոր տարուն հյուրերիդ գնալուց հետո տեսած չես եղել, որ չարազը թնձած է ու մեջը միայն պնդուկներն են մնացել։ Եթե հայ ես, հաստատ չես հասկանա, թե ինչու է բաժակների մեջ կիսատ մնացած խմիչքները լցնում մասաժը շշի մեջ։ Եթե դու հայ ես, հաստատ զգացած չես լինի հոգու այն մրմունջը, որ նոր տարում զարդարված, սիրացած, ոգևորված տնից դուրս ես գալիս, որ հյուր գնաս ու տրանսպորտ չկա։ Եթե դու հայ ես, հաստատ չես հասկանա, թե ինչի են ընտանիքով հյուր գնալուց մեկին միշտ անպայման թողնում տանը, այդ քո խելքի բանը չի։ Եթե դու հայ ես, հաստատ չես հասկանա ամեն նոր տարի ժամը 23:57 ազգովի բաղնիկից թաց դուրս գալու ազգային ավանդույթի արժեքը։ Եթե դու հայ ես, հաստատ զգացած չես լինի հոգու այն կսկիցը, որ նոր տարվա սեղանի վրա դրած քո տանջանքով սարկած բլինչիկից ամենամոտիկ հարևանուհիդ չի օգտվում։ Եթե դու հայ ես, հաստատ լսած չես լինի քաղաքի կենտրոնում կանգնած ձմեր պապիկի ժարգոնով գին պայմանավորվելը նկարվելու համար։ Եթե դու հայ ես, երբեք նոր տարում սեղանից վրա վառած չես լինի ծնունդիդ օրվանից մնացած կիսատ վառած մոմերը։ Եթե դու հայ ես, հաստատ չես հասկանա նոր տարուց 3 օր առաջ ափալ թափալ ու բորկանելու և նոր տարվա հետ ընդհանրապես կապ չունեցող իրերը մաքրամաքուր դարձնելու կարևորությունը։ Եթե դու հայ ես, հաստատ նոր տարվա զանգերի պահին խոհանոցում բլինչիկ տապակելիս չես եղել։ Եթե դու հայ ես, հաստատ նոր տարուց առաջ մի քանի ժամ վայելած չես լինի կիսաեփ խոզի բդի արնաջրերի բույրը վառման։ Եթե դուք հայ չեք, նոր տարում ոչ այնքան մտերիմ մարդկանց տները գնալու պորտքի զգացման դարդից տարապատ չեք եղել։ Եթե հայ ես, հաստատ չես հասկանալ նոր տարվա տակսուկներից իհայտ եկող վիշտը։ Եթե դու հայ ես, հաստատ չես հասկանա հայ կնոջ հոգու են մրմուրը, որ նոր տարվա հյուրերի համար թարմացած սեղանի տապսեներից մեկի մեջ տան անդամը սկսում է հաց ուտել։ Եթե դու հայ ես, քո հոգու հաստատ չի լինում խոզի բուտ գնելու համար վարկի տակ ընկածի մտատանջությունը։ Եթե դու հայ ես, քո տոնածառի խաղալիքները երբեք եղած չեն լինի լուցկու դատարկ տոփեր փաթաթած կոնֆետի թղթերով։ Մոմոթելը այսինչ եմ ասում, մյուս ազգերի մոտ խայտառակ եղանք։ Եթե դու հայ ես, հաստատ քո հոգին չի անտեսել
սովետից մնացած տոնածառի խաղալիքները եւ դու դրանք հաստատ դաժանորեն տոնածառի ետևի մասում կախած չես եղել։ Եթե դու հայ ես, ամեն տարի նույն մարդկանց հետ նույն կենացները խմած չես լինի, նույն ուտեստներից կերած չես լինի, ու ամեն տարի նույն չափով ստամոքսին վնաս հասցրած չես լինի։ Երեխեք, ես հեսա կգամ։ Եթե հայ ես, հաստատ չես կարող պատկերացնել, թե ոնց կարող են նեղ կյանքով ապրողների երկրում նոր տարվա սեղանները լինեն ճոխ ու հարուստ, խանութներն են սրբաց ու դատարկ։ Եթե դու հայ ես, հաստատ զգացած չես լինի ամանորյա այն վիրավորանքը, որ մի բան ես հյուրասիրում, քեզ ասում են, դրանից մեր տանն էլ կա։ Եթե դու հայ ես, հաստատ չես հասկանա հունվարի 13-ին ընտանիքով անանասի վրա գործած հարձակման հաճույքը։ Մեկ էլ հին նոր տարուն խոզի բդի վերջին կտորները տապակելու և տակ-տակ վայելելու երջանկությունը։ Եթե դու հայ ես, ամբողջ տարին սովոց մնալուց հետո լիքը սեղանին ուշտ աչքով նայած չես եղել։ Լավ, հասկացանք, որ հայ չլինելու մեջ քո մեղավորությունը չկա, բայց ինչի չես փորձել կյանքումդ գոնե մեկ անգամ հայավայրի նոր տարի անցկացնել։ Հայի փնինչ։